Ողջ ինամրադարձի հյուրն այսօր ողջ մնալու արվեստը կազմակերպության նախագահ եւ հիմնադիր Ազատամարտիկ Ռովա Վարդանովն է։ Բարև ձեզ, պարոն։ Բարև ձեզ։ Շնորհակալություններ հրավերը ունենալու համար։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Վարդանով, գերիների հետ կապված մենք տեսնում ենք, թե ինչ դարվածություն է, պաշարում են կառավարություն, պաշտպանության նախարարության շենք, անգամ ուղաթիռներով էին Պաշտպանության նախարարության աշխատակիցներ մեկում։ Դուք ինքներդ ասում եք, որ գերիների վերադարձի հասարակական պատվեր չկա։ Նույն կարծիքին եմ, որ մարդիկ հիմնականում ուրիշի ցավը, իրենց մերձավորի ցավը չեն ընդունում որպես իրենցը։ Դա նույնիսկ մի փոքր անգամ մտքներով չի անցնում, որ դա կարար իրենց հետ պատվ կատարվեր։ Չմոռանանք, հա, գեներալ Մուրադովին, ռուսական խաղապազորքերի բրիգադի ղեկավարը, որը Երևանում հայտարարեց, որ այդ ռեյսը, որ այդքան վրթովեցրեց եւ հումից հանեց մարդկանց, ի սկզբանե նախատեսված չէր եւ ավելին ասած, ձեր իշխանությունը մոլորեցնում են ժողովրդին։ Ինչ կարող եք կապված ասել։ Դե Մուրադովը զինվորական է, ինքը ինչ ասել են, այդ արել է։ Ես չեմ կարծում, որ Մուրադովին ասել են մարդ կբերես, ինքը չի բերել ու եկել ասել, այդպես բան չկա։ Ինքը զինվորական է ու այն երկրի զինվորական է, որը արդեն վաղուց հրաման կատարել գիտի։ Պարոն Վարդանով, մեր կողմից ինչպես հասկանալ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը, ինչպես ծնողներն են վկայում, որ ասում է, ձեր գերիներին փնտրեք դիահերձարաններում։ Սա մեկ և երկրորդ հայտարարությունը, որ իսկ ինչ երաշխիք, որ այդ գերեվարումները չեն լինի օրինակ Երևանից, սա ասում է այն մարդը, որ սահմանադրությամբ ՀՀ անվտանգության երաշխավորն է։ Հիմա կարող եք ասել, որն է այստեղ սխալ, մենք այլևս պետություն չենք, կամ եթե ասում է իրավունք ունի մնալ աթոռին դրանից հետո։ Դա քաղաքական մեկնաբանություն է իր մեջ պահանջում։ Բացի դրանից, ընտրություններից մի երկու ամիս առաջ ցանկացած քաղաքական ուժին վերլուծելը, թեկուզ հոգեբանական իր տիպաժը նկարագրելու փորձը, եթե դուք ինձանից խնդրեք, որ կատարեմ, դա քաղաքականության մեջ խառնվել է։ Իսկ եթե ես քաղաքականության մեջ խառնվեմ, ես շատ ավելի կարևոր գործ, որը որ անվտանգությունն է մեր երկրի, դենքը գցում, որտեղ ես զբաղվում եմ երկրի անվտանգությունով, ես բայց ինձ շատ ավելի շատ հուզում է տարբեր մարդկանց խոսակցություններից կարևոր միգուցե իրենց համար կամ իրենց մերձավորների սահմանների պաշտպանությունը։ Ես ֆիլիալներով եմ զբաղված, Ղափանում ունենք բացված ֆիլիալ, որտեղ մարդկանց մարզում ենք Սիսիանում, Գորիսում, հեսա կբացենք Վայկում, դա հավատացեք ավելի կարևոր է, քան տարբեր մարդկանց խոսքերի վերլուծությունը կամ էլ մեկնաբանություններ։ Չէ, բայց դա նշանակում է, որ իշխանությունը հանձն չի առնում վերադարձ։ Դա նշանակում է, որ ես զինվորությունով եմ զբաղված, ես զբաղված եմ ոչ հիմար մարդկանց պատրաստելով, որ իրանք հիմարաբար ոչ զոհվեն, ոչ գերի ընկնեն, զինվոր եմ դաստիարակում, եւ եթե ինձ ուրիշ բաների վրա եք շեղում, հաշվի առնելով ինչ աստիճանի, հիմարության աստիճանի մեր հասարակությունը քաղաքականացվել է, նույնիսկ անմեղ հայտարարություն կարա դառնա պատմություն եւ խանգարի մեր երկրի անվտանգությանը։ Դրա համար ես ինձ զուսպ կպահեմ։ Լավ, դուք զուսպ պահեք, ուզում եք պատասխանեք իմ հաջորդ հարցին, թե ոչ, բայց ես կկարդամ Նիկոլ Փաշինյանին, քանի որ այսօրվա ամենակարևոր թեմանը քիչ առաջ Ազգային ժողովի ամբյունից հայտարարեց, որ պարտության ամբողջ մեղքը ստերության վարձեց Սերժակյանի Քոչարյանի վրա, ասած դավաճանը դուք եք, կապիտուլանտը դուք եք, ժողովրդին ասում եք, սիրելի ժողով, չհուսահատվեք, չվհատվեք, դուխներդ տեղը, գրուխներդ բարձր, որտեղ Հայաստանը կա ապագա, Արցախում կա ապագա, եւ մենք միասին կերտեմ ենք ազատ երջանիկ եւ հզոր այդ ապագան։ Իրոք այդքան ազատ երջանիկ ձեզ հարցում եմ, երջանիկ որպես քաղաքացի, ոչ թե որպես հետախույզ, հակահետախույզ։ Ես
չեմ կարծում, որ այնպես մի փայլուն ապագայ եմ սպասում, հաշվի առնելով, որ հերթական անգամ մտանք Էշի ականջի մեջ, բայց իր հայտարարությունը, որ մեղավորները դուք եք, դրա մեջ շատ լուրջ իրականություն կա, մեղավորները բոլոր Հայաստանի ղեկավարներն են, անկախանալուց ի վեր, բոլորը, իրենց մոտեցումները պաշտպանական համակարգին, իրենց ժողովրդից ցմփոր քաղաքացի դարձնելը, ճաղու բախտավոր փայլուն ապագա, ասենք, այլ ոչ թե աշխատող, եւ ասենք իրենց անվտանգությունն ու բարեկեցությունը կերտող քաղաքացիների հասարակություն կառուցվեց, եւ զարգացվեց սպառողական հասարակարգ, համահունչ, այսպես ասած, երկրագնդի տենդենսների եւ տրենդների հետ, եւ բոլորը սկսած Լևոն Տեր-Պետրոսյանից, բոլորը դրանում մեղավոր են, որ ժողովրդին հանգստացրին, փափուկ բարձրդրին գլխների տակ, հաշվի չառան թուրքերի հարևանությունը, թուրքական պետությունների հարևանությունը եւ հաշվի չառան, որ ընդամենը 105 տարի առաջ ինչա կատարվել մեր ազգի հետ, եւ այդ հանցագործները առեսօր մարսում են այդ թալանը, այն գողունը, որը որ ցեղասպանելով դրել են գրպանները, բոլորն են մեղավոր, մինչև Լևոն Տեր-Պետրոսյանից մինչև Նիկոլ Փաշինյան, որովհետև ինքն էլ կարար գար իշխանության եւ հասարակությունը վերեր մարտական իրավիճակի, պարապասնելու լավ, ասենք, թափտար ու так դալը։ Կարճ ասած, բոլորն էլ հանցավոր են մեր պարտության մեջ մեղավոր, կապիտուլյացիան էլ բնական շարունակություններ մեր բոլորի սպարտվելու։ Մենք բոլորը սպարտվանք, ոչ թե Հայաստանի 4 ղեկավարները, ոչ, մենք բոլորը շարքայինից մինչև գեներալի Կոսինուս կամ Կոտանգին սաղ պարտվանք։ Ավարտանը հուսով եմ մեր զրույցի ընթացքում պարտության պատճառներն ավելի զինվորական տեսանկյունից կդիտարկենք։ Մեկ մեջբերում Նիկոլ Փաշինյանի այսօր այլոյթից ասաց, որ Լեյլե Թեփեի բարձունքի գրավումը, որ այդքան զոհերի տեղի տվեց, իր Սամուել Բաբայանի մտահղացումը չէր, այսինքն որ դա մտահղացել է մեկ գեներալը, խոսքը ենթադրվում է նախկինների մասին է, ձեզ հայտնի է նման փաստ, եւ եթե այո, ապա ով է այդ գեներալը։ Քաղաքական նպատակներով, երբ որ ռազմական օպերացիա է մշակվում, դա լավ հետևանքների չի բերում, թե եղել է միշտ, երբ որ քաղաքականությունը ավելի են կարևորել, քան ռազմական, ասենք, գործը, քան ռազմիդաշտում եղած իրավիճակը։ Լալալայկեն կամ Լելեթեփե, ինչպես թուրքերն են ասում, ուրեմն ինքը այն տարածքն է, որ 16 թվականին գրավեցին թուրքերը, եւ անմիջապես գրավելուց հետո ես բոլոր ինտերվյուներում ասել եմ, որ չի կարելի Լալալայկեն գրոհել, ուղղակի չի կարելի, որտեւ ի տարբերություն մեզ, թուրքը եթե մի բան վերցնում է, ինքը ունի ֆինանսական միջոցներ, շատ արագի մեջ բետոնապատ, երկաթ բետոնի կառույցներով ամրացնել, եւ Լալալայկեն ուրեմն ամրացվեց 1-2 օրվա մեջ, եւ դա հնարավոր չէր վերցնել առանց մեծ զոհերի։ Հիմա չգիտեմ ինչ նպատակ են հետապնդել Լալալայկեն վերցնելու, որովհետեւ ինքը այնպես ռազմական իմաստ, այդ պատվի համար, այսինքն Նիկոլ Փաշինյանը ոգևորված ա եղել այդ մտքով, որ 2016-ի հիմնական սիմվոլ այդ նա կորցրածը հետ բերեցի եւ այլն, այդ ամեն ինչը, այդ ամեն ինչը քանի դեռ չեն հիմնավորել, ես չեմ տեսնում մարտական անհրաժեշտություն եւ հիմնավորում, եթե ինչ որ ձևով հիմնավորեն, միգուցե եւ իմաստ ուներ, բայց բացարձակ ես այդ իմաստը չեմ տեսնում Լալալայկեն վերցնելու, ավելի կարևոր կլիներ երկրորդ գիծ կամավորներին, ասենք, Զանգեզուրից բերել, երկրորդ գիծը նախապատրաստել եւ փախնող զորքերը առանց, ասենք, ռևերանսների դեպի հայ զինվորը, այլ փախնող հայ զինվորը, որ գար այդ առաջնագծում ամրանալու հնարավորություն ունենալ, ոչ թե, ասենք, գար ու իդը միջև ուր հասներ 150-160 կիլոմետր առաջնագծից ենքոմ, այնքան փախնել, միջև գար սարերի հանդիպել, որ փախնելը դժվարա շնչառություն ա պահանջում։ Լալալայկեն անիմաստ էր, ինձ թվում ա, գեներալի անունն էլ հայտնի չի, կամ չեք տալիս, հա,
Հայտնի է, բայց իր անունը տալը էլի քաղաքականացվելու է։ Ցավոք իրեն հանել են, ասենք, ուրիշ բանի պատճառով, լավ կլներ դրա պատճառով հանեին։ Բայց ես չեմ կարծում, որ ինքը այդ օպերացիան, ասենք, ինքնագլուխ նախագծեց եւ ասենք ղեկավարեց։ Հիմա իր վրա բրթել է մեղքը դրա վրա, ինքը կատարել է իր խնդիրը, ասել են գրավի, գրավել է։ Ուրիշ բան, որ այդ հայկական ժուկը մահացել է, հայկական ժուկը ես միշտ ասել եմ, բան Մանուել Գրիգորյանին, Մանուել Գրիգորյանը քանի որ մահացել էր, ինքը մենակ ինքն էր կարում մեծ զոհերով մի բան աներ, վերցներ, ամեն գնով վերցներ եւ մարս էր։ Ուրիշների մոտ չստացվեց։ Չմոռանանք Դե երևի տեղին, չնայած մահանաները, որ մոգոնվել էր, այնքան էլ ասենք պատվաբեր չէր հենց մոգոնողների համար, նաև անպատվություն բերեց իհարկե Մանուելին, բայց դա մոգոնովի էր, իրական իր վրա հաստատ, քարեր կար գլորելու բավականին մեծ, հիմա թեխի այդ անմիջապես այդ քարերից իհարկե, ես այդ կանսերվեքը նույնիսկ հենց այդ ժամանակ հայտարարել եմ, որ 32 հատ ես տուն եմ տարել սրոկա անցածները, որը որ իմ մոտ կար եւ համատեղ վարժանքների արդյունքում էր մնացել, մի կորպուսի հետախուզության հետ համատեղ խաղեր էին կարել, 32 կանսերվեն էլ իմ շունն ա կերել, եթե սրոկա անցածա հո հիմար չեմ թափեմ, բնականաբար պիտի միտը օգտագործեմ, կերակրել եմ իմ պիտբուլին, դա նորմալ է։ Պարոն Վարդանով, այսօր նորից մեջբերում ռազմական բանա Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ Օնի Գասպարյանը պատերազմի 4-րդ օրը չի, պաշտոնապես հայտարարեց, այսինքն դրանից առաջ ախը քարտուղարն էր ասել Արմեն Գրիգորյանը, որ նման բան չի եղել, չի ասել, որ պետք է պատերազմը կանգնեցնել եւ այլն, դրանից առաջ էլ հիշենք, Սամվել Բաբայանը ասում էր, որ Օնի Գասպարյանը ինքը գող է, ոնց որ ինքն է գողում, որ բռնեք գողին, որպեսզի իր վրայից մաքրի։ Ինչ կարող եք այդ կապված ասել։ Ես Օնի Գասպարյանին վստահում եմ, ոչ վստահում եմ հիմա, որովհետև ինքը գրագետ եւ մաքուր կյանքով ապրած գեներալ է։ Մաքուր եւ գրագետ, դա շատ կարեւոր է։ Դուխնել տեղը։ Եթե ինքը ասում է, որ զեկուցել է, երևի զեկուցել է։ Ուշ նշանակեցին իրան գլխավոր շտաբի հետ։ Եթե իրան նշանակեին այն ամենասկզբում, շատ բան մի քիչ ուրիշ ձև կլիներ։ Ինքը համ գրագետ է, համ դուխով, համ մաքուր կյանքով ապրած։ Եթե մի փոքր վրան կեղտ լիներ, հավատացեք, այս քաղաքական խաղերը կեղտ սիրում է։ Շատ արագ կբացահայտվեր։ Ինչ վերաբերվում է, ասենք, նրան Օնի Գասպարյանին, ինչու կարելի է ուրիշ մեղադրել, իրան կարելի է մեղադրել։ Ասեմ, Սամվել Բաբայանից նա ասեմ, ասում էր, որ հետախուզության պետերը զեկույցները ներկացրել հակառակորդը, ինչով է զինվում, դուք ինչ որոշումներ եք կայացրել, պարոն նախարար, ԳՇՊ-ի, խնդրեմ, բերեք տեսնենք սա։ Ուզում ասի, որ ոչ մի օպերացիաներ չեն մշակել, ավելին ասած 44 օրվա ընթացքում ոչ մի նորմալ օպերացիա չմշակվեց եւ այլն։ Տարբեր բաներ եղել է, որ խանգարել է մենք ճիշտ մեզ կարողանանք մարտի դաշտում պահենք, դրա պատճառները համ բազմագլուխ գիդրանա, որ ասենք մեր ռազմաքաղաքական էլիտաներ մի գլխով չեր ղեկավարվում, դա մեկ, մյուսը ասենք այդ մոբիչ պատրաստված լինելն է, այս սովետական սիստեմը բանակի կառուցման, սովետա-ռուսական ցարական սիստեմը, ասենք, բանակի համալրման պատճառները շատ-շատ էին, բայց գլխավոր պատճառը, էլի եմ ասում, գլխավորը, դա մեր բոլոր նախագաների, երկրի ղեկավարների մեղավորությունն է, որ իրենք հասարակությունը քնցրել են։ Մեկը ասում էր, որ խնդիր չունենք հարևանների հետ, պիտի չունենանք, մենք բադի ենք, մենք խաղաղասեր ենք, մյուսը ասում էր, լող լավը ասենք, բանակը մեր անպարտելի է, ու այդ հենց հասարակությունը այդ ռազմական գործողություններից դուրս մղվեց, իսկ շատ վաղուց, դեռևս այն ժամանակվանից, երբ որ փամփուշտը հորինեցին, ունիտար պադրոնը, երևի նույնիսկ դրանից առաջ պատերազմում են ոչ թե կառավարությունները կամ թագավորները, այլ ժողովուրդները,
Իսկ եթե ժողովուրդը չի պատրաստվում պատերազմի, այսինքն մարդակեր պետություններով շրջապատված, դա վաղ թե ուշ բերելու է կործանման։ Փառք Աստծո, մեր բախտը բերեց Մերսի Մեհրիբանին, համոզեց երևի Իլհամին, որ մեր վրա շուտ հարձակվեն, որտեվ եթե մի 5 տարի հետո հարձակվեն, շատ ավելի վատ հետևանքներ կարող լիներ, որտեվ ինքը կլիներ ավելի պարապած, ավելի լավ սպառազինված, իսկ մենք կլինեինք նույն ձևով ծմփոր, կոշիկները չտեսնող մաքրելու պահին կամ հագնելու պահին, ես նույնիսկ զարմանում եմ, ասենք շատ հաճախ մեր տղամարդիկ ոնց են կարողանում զուգարան գնալ։ Այդ տղամարդը պիտի մարտի դաշտ դուրս գա։ Ոչ միայն զինվորական, էլ եմ ասում, պատերազմում են ժողովուրդները։ Չի կարելի ծմփոր լինել, եթե դու գոնե մի փոքր մտածում ես քո և քո ընտանիքի ապագայի մասին, չի կարելի։ Դա վտանգավոր հետևանքներ կարող ունենա։ Խնդրեմ, 44 օրում մեզի լավ էլ ծեծեց։ Հայ ընտանիք պահելու բանա ձեր կարծիքով մեր դուքան էլ, հա, ճիշտ եմ հասկանում։ Ես դուք ինձ բան չասեց։ Չէ, որ ասում են երեխայինք պահում, ընտանիք ենք պահում, ունենք։ Քոր աճացնելով, չէ։ Ռեստորաններով լափելով, չէ, ասենք, ամեն օր, չէ, ասենք, երբ հնարավոր է, ոչ թե ուտելով, ոնց որ վայելամարտուն է լափելով, ուրի արդը 3 անգամ մեծանա, որ պետք եղած վաղքով ոչ մի պարտականությունները չկարողանաս կատարես, ոչ մի տղամարդկային եւ ասենք քաղաքացիական։ Այդ դրանով, հա, ընտանիք են պահում։ Ընտանիքը պահում են ոչ միայն իրանք կերակրելով, մի 5 անգամ ավելի շատ բան լցնելով սեփական ստամոքսի մեջ, ընտանիքը պահում են նաեւ իր անվտանգություն ապահովելով։ Անվտանգությունը շատ հաճախ, կարելի ասել միշտ, ավելի կարևոր է, քան կերակրելը։ Եթե մորթ են ընտանիքի տանտամներին, ում ես կերակրելու։ Այդ ակսիոման մենք ցավոք, որ ժողովուրդը հասկացավ, ոչ էլ իր ղեկավարությունը ժողովրդին բացադրեց։ Հիմա ասենք խոսակցություններ այդում Թուրքիայի հետ եղբայրություն, ես ասեմ շատ հետաքրքիր, շատ Թուրքը յաթաղանով բերնից ալունը կաթում է, վամպիր Դրակուլայի ռայդի, իսկ մենք խաղասիրություն։ Նիկ, հիշում եք Ալիերի Պուրակը ստեղծած այդ խայտառակ վանդալիզմը, խայտառակոպիան այդ սաղավարտների կողմի մեջով հպարտորեն ասում։ Դա ուղղակի գրեհի կան ճաշակ բան է, ոչ ավել։ Իրենք միշտ էլ մարդակեր են եղել, դուք էդ եք տեսնում, իսկ ես հիշում եմ ասենք 90 թվականին, երբ որ Բաքվի 90 թվականի հունվարին, երբ որ Բաքվի հրապարակներում բռնաբարում էին հայ տղաներին եւ աղջիկերին, հա, հենց բռնաբարում էին, հետո սպանում, վառում էին, այդի հիշեք, հա, էր։ Ու դա արելա ոչ թե Ալիևը իր ընտանիքով, իր բանակով, արելա մեր հարևան երկրի ժողովուրդը, ժողովուրդը, հասկանում եք, կողքից կին, տղամարդ, երեխա բալետ էին անում, ծափարում էին, կարդացեք Ակրամ Այլիսլի, կարող է մի բան հասկանաք, հա, էր։ Դա թուրքա, որ այդ ամեն ինչի ականատեսն է եղել, ուղղակի մի քիչ լավ դաստիարակություն ստացած ներքին հարուստ աշխարհով թուրքա։ Այն որ Ակրամ Այլիսլի կարդակ, երևի մի փոքր ուշքի գգակ, բայց չեմ կարծում, մեզ ոչ գենացի դու ուշքի բերեց, ոչ էլ ասենք այս 44 թե 45 օրվա տակացումը 30 տարվա պատերազմը։ Կարդացեք, Նիկոլ Փաշինյանն ու իր թիմն են, իրանք իշխող կառավարող ուժ են, որքան էլ դուք ուզում եք չքաղաքականացնել, չի լինում հեռանալ քաղաքականությունից, որտեղ սա այն դեպքն է, երբ քաղաքականությունն է։ Ես չեմ հեռանում, ես վերևից եմ նայում։ Այո, սա քաղաքականությունն է, այլևս զբաղվում մեզանով։ Հիմա մեզ ասում են, եկեք բարեկամանանք եւ այլն։ Էլի բարեկամանանք, բարեկամանանք, բա կոկորդիլոսի հետ բարեկամանալու համար ի՞նչ ա պետք։ Անպայման չէ կոկորդիլոսին մորթես, մանավանդ որ այդ ուժը չունես, դիստանցիա պահի որոշակի, փեդը ձեռիցդ մի մոռացի, ասենք, ձեռդ միշտ պահես, պետք եղած վաղ որ կոխես ռեխը, որ ինքը իր ատամներով չգա քեզ հասնի, ու այդ ամեն ինչը հիմա ես եմ անում, ես մեր կազմակերպությունով։ Մենք այսօր ինքնապաշտպանությունը զարգացնելով ենք զբաղված։ Եթե մենք շատ հզոր ենք, ուզում եք սատանայի հետ բարեկամություն արեք, դա ձեր ճաշակի հարցն է, թե ում հետ ոնց ինչ ձևի ջերմ կփաթաթվեք, բայց իմ ժողովուրդը պիտի լինի պաշտպանված, ոչ հիմար,
որովհետև ասենք հələ որ հիմարության այսպես սանդղակով շատ մոտիկ ենք Գագաթնակետին, այդ սանդղակով մի քիչ իջացնենք մեր ժողովրդին, բերենք հողի վրա կանգնացնենք եւ սովորեցնենք իրեն պաշտպանելը եւ ընտանիքը։ Պարոն Մարտանով, այնուամենայնիվ չկար զինվորականության մեջ քաղաքական կամք այս 44 օրվա ընթացքում արտադրելու նաեւ հաղթանակ ինչ որ տեղը որ այսպես հայտա հակառակորդին։ Այո։ Դե մենք ինչ կարում անում ենք։ Մենք ինչ կարում անում ենք։ Ոմա գումարտակը իր գործը արեց, բայց դրանից ավել մենք չենք կարող։ Մենք կարայինք անենք իհարկե, եթե խոչընդոտներ չլիներ եւ մեր համալրումը 50 հոգուց ավել մի շաբաթ ուշ չգար հասներ տեղ, մենք կարող ա ստացվել մեր մոտ վերս փակենք ճանապարհը Շուշի տանող, ասենք այդ Թաղլարից դեպի Քարինտակ ճանապարհը կարող ա կարողանայինք կդրեին, կարող ա, բայց դա սախ կարողայի մեջից ա։ Զինվորականությունը, ի դեպ մեր զինվորականությունը դա բաներ էին, վարորդներ, շինարարներ, ծրագրավորողներ, դա մո գումարտակ էր, ոմա գումարտակը դա քաղաքացիական մարդիկ էին, ովքեր որ մի քիչ պարապած մարդ ունեին մեջները, ռազմական գործին մի քիչ գիտակ 50 հոգի եւ 350 հոգի էինք ընդհանուր, 300 հոգի շատ խամ մարդիկ, մենք մեր գործը անում էինք, պարտվել ենք իհարկե նաև մենք, իսկ կտոր-կտոր լավ գործը տանում ես, դա չի նշանակում, որ ընդհանուր պատերազմում չես պարտվում։ Պատերազմի պարտությունը ակնհայտ է, որովհետև թղթով Թամասով վերջացվել է այդ կապիտուլյացիայի պայմանագիրը, բոլորս ընդունել ենք, ի դեպ բոլորս ընդունել ենք։ Ինչպես ընդունեցինք, եթե ազգային ժողովով չի վավերացվեց, ՍԴ-ով չի վավերացվեց։ Եղել է հայտարարություն երակողմ միանձի ստորագրությամբ։ Ասեմ, ինչպես ընդունեցինք, չկար թուրքական զինվոր քարվաճառում, չկար քաշաթաղում, չկային։ Իրենք իշխանաձորի կողմերն էին մի կեր, այսինքն գնացել էին, բայց սուսուփուս ժողովուրդը սկսեց այնտեղ իրանց գույքը տեղափոխել, զինվորները սկսեցին դիրքերը հանձնել, քարվաճառը 10 օր ուշ հանձնվեց, որովհետև իմ տղան արշակը Վարդանով իր ընկերների հետ 20 հոգով հրաժարվեցին դիրքերի ճիշտել եւ գոնե 10 օր դրա հաշվին ձգձգվեց, բայց եթե բոլոր ասենք բրիգադը եւ 105 գունդը հրաժարվեր քարվաճառը դատարկել, դա կլիներ, որ մենք կապիտուլյացիան չենք ընդունում, բայց մենք կապիտուլյացիան բոլորս ընդունեցինք։ Ոչ թե նման բան իդեպ եղել է, երբ որ մայիսի 8-ին ստորագրվեց Գերմանիայի կապիտուլյացիան, որ Գերմանիան պարտվում է նացիստական Գերմանիան, կարծեմ միջև 11-ը թե 12-ը դիմադրել է Դանիայի խմբավորումը մայիսի։ Հետո վրացական օրինակը շատ հարմար է, էլի Վրաստանը, երբ որ պայմանագիր ստորագրեց զինադադարի պես մի բան Աբխազիայի հետ, Ռուսաստանի միջնորդությամբ, ուրեմն Ներքին Սվանետիան, որը գտնվում էր Աբխազիայի սարերում, այդտեղ բանը ժողովուրդը հրաժարվեց դուրս գա, եւ միջև 93 թվականից միջև 2008 թիվը չէր ընդունում այդ պայմանագիրը։ Դակշտում ենք սուսուփուս ընդունել ենք, մենք ուրախացել ենք, որ պատերազմը կանգնում է։ Դե կարայինք գոնե ինչ որ կտորներով ասենք չընդունենք, ոչ թե կռվելով մեր կառավարության դեմ, այլ չընդունենք կռվելով հակառակորդի դեմ, բայց մենք սաղս ուրախացանք, որ կռիվը պրծավ, ու հիմա մարսում ենք դրա հետևանքները։ Նման ուրախանալը կարելի պրծնելով կապիտուլյացիա է կոչվում։ Չէին դատի ռազմական օրենքներով, եթե հրաժարվեին լքել այդ դիրքերը։ Ուրեմն այդ տղաներին չդատեցին, որոնք հրաժարվեցին 20 հոգի, պահեցին 1000 հոգու դիրքեր։ Իրենց չդատեցին, ոչ էլ կարան դատեն, գլուխները կջարդեն։ Ու կապ չունի, որ այնտեղ մեկը իմ տղան ա եղել։ Այտենց 10 օր գոնե հասցրեց քարվաճառի բնակչությունը իր ունեցվածքը հաներ դուրս։ Այդ աստիճան չունե զրկվեց, էլի ոնց որ կլիներ, եթե դատարկային ստորագրելուց 6 օր հետո կամ 5 օր հետո։
Պարոն Վարդանը, քանի որ դուք խոսեցիք Շուշայի մասին, ես ուզում եմ Սամվել Բաբայանից մի մեջբերում անել, ասում է, որ գեներալները ճշմարտությունը չեն ասում, մենք նույն ձևի կորցեցինք Շուշին, ինչպես 92 թվականին վերցեցինք, այսինքն ամեջ կատարվել է թիկունքում, կա այդ թարգմանել Սամվել Բաբայանին, եթե հասկանում եք ինչ է ասում. 92 թվականին մենք վերցրեցինք փոքր ուժերով ավելի լավ զինված հակառակորդից Շուշին, չնչին զոհերով, նույնը հիմա արեց թուրքը մեր գլխին, այդքան բան, Սամվել Բաբայանը դա է ասում. Դավաճանության թուրքերը դավաճանության փաստեր են արել, մենք հանձնեցինք դավաճանության արդյունքում, էլ եմ ասում, 92-ին մենք փոքր ուժերով ավելի լավ զինված, ավելի մեծ քանակի հակառակորդից խլեցինք Շուշին, հետ վերցրեցինք, դեօկուպացրինք. Հիմա ինքը նույն ձևով, ես չեմ լսել, որ թուրքերը դավաճան լինեին և հանձնեին Շուշին մեզ, իրենք ուղղակի պարտվան տակտիկական գործողությունների արդյունքում։ Շատ լավ, ասում եք, պաստորեն տպավորությունը ենա, որ անջատ, անջատ, չհամակարգված, խուճապային, փախնող, այնուամենայնիվ այդ գեներալների հետ կապված, ես ինքս մի հակասություն եմ նկատել Սամվել Բաբայանի հայտարարությունները։ Մի կողմից ինքը ասում է, ով իրանց չեր թողնում բունկեր, Ջալալը չեր թողնում, մյուս կողմից փաստորեն ընդունում է, որ այդ գեներալներին չեն թողել բունկեր, դա դուք դա բունկեր, շտաբ, հրամանատարական շտաբ, դուք դա նորմալ եք համարում, որ մեր ուժերը այդպես չլատվեցին, ինչա, թե նրանք սև են։ Ես նորմալ չեմ համարում, որ ասենք թոշակի գնացած գեներալները բոլոր այդտեղ բունկեր։ Հետո որ իրանք գեներալի աստիճանների են հասել, հետո քաղաքացիական դառնալով անպայման պիտի լինեն գլխավոր դերերում։ Ինչ փորձ, ինչ փորձ ունեին այդ գեներալները 90-ական թվականներին։ 90-ական թվականներին ես շատ ավելի մեծ փորձ եմ ունեցել, քան այսօրվա մեր հայկական բոլոր գեներալները, շատ ավելի մեծ փորձ, ես 91 թվականին հետախուզության գլխավորելու առաջարկություն եմ ստացել Հայաստանի, շփվել եմ միայն ասենք ստրատեգիական խնդիրների հետ, բայց ես սուս ու փուս գնացել եմ խրամատներում եմ քնել, որովհետև ուրիշ մարդ է դրանով զբաղվում, երբ որ ես բազմաթիվ անգամ ասում եմ, որ տանկիստներով, ռակետչիկներով, չգիտեմ, սվյազիստներով, դուք համոզված եք, որ պատերազմը վերսկսվելու դեպքում ձեր տանկում տեղը ազատ կա, նույնը գեներալներին ա վերաբերվում, իրանք համոզված են, որ բունկերում իրանց տեղը ազատ կա, իհարկե ոչ, փառք Աստծո, կա իրանց սմենան, որը իրանց փոխարինել ա ու իրենց գործառույթները ի վիճակի ա կատարել, եթե իրանք պատերազմի մասնակցելու ցանկություն ունեն, իրենք պետք է պատրաստվեն խրամատ մտնել, կային գեներալներ, որ խրամատ մտան ու խրամատներում են կռվել, բայց այն, որ անպայման կարծում ա, որ իր տեղը բունկերում ա, ինքը շատ մեծ ամիտ ա, շատ։ Լավ, վերջի Իսկանդերը կրակեց, թե ոչ։ Ես համոզված եմ, որ ոչ, դա բավականին անգրագետ հայտարարություն էր, կապ չունի ասենք ով ա իրեն արել է, տոկոսով ոնց են չափում, տոկոսով վնաս հասցնելը հնարավոր ա, կարծում եմ իրեն հերթական անգամ Հայաստանի վարչապետին իր խորհրդատուները պատստավ արեցին այդ հայտարարությունով, իսկ ինքը, քանի որ մի քիչ համար մարդ ա, ինքը փորձում ա իր խոսքը ասենք անընդհատ ինչ-որ ձևով ճիշտ դարձնի, կամ ասենք այդ աստիճան սխալ չանի, հետնել իր թիմը այդքան մեծ չի, դրա համար թմի վրա չի գցում ասելով, որ ինձ սխալ տեղեկություններ են ասել, ես տենց եմ կարծում, որովհետև այն Իսկանդերի կրակելը, գիտեք ինչի ա նման, 10-20 կիլոմետրի վրա կրակել 273-300 կիլոմետր գնացող զենքով, դա ծիծաղալի շռայլություն ա, ծիծաղալի աստիճանի հիմա Շուշին կրակեին, Շուշին կրակեին, չէ, Շուշին չկրակեին, ուրիշտեղ կրակեին, դե ուրիշտեղ, կարծում եմ դա նույն այն պատմությունը, ինչի մոբը բան եղավ, կանգնացվեց և միայն կամավորականները սկսեցին գնալ, որ պատրաստվում էինք Թուրքիայից հարվածին
Երևի այդ լուրջ ձենքերի որոշ տեսակներ պահվում էր հակադարձելու, այսպես կանգնացնելու Օսմանյան թուրքերին։ Մենք դուխով ենք օթում ձեռքով հրթիռներ կբռնենք։ Դա մանով ասա, շատ հետաքրքիր կլիներ լսել։ Սամվել Բաբայանն էր ասում, որ 2013 թվականից ասում է, որ մենք պետք է ունենանք ԱԹՍ-ներ։ Սամվել Բաբայանը։ Մենք պետք է ունենանք ԱԹՍ-ներ, Սամվել Բաբայանն ասում է, մենք դուխով ենք ձեռքով։ Դե ժամանակ, երբ որ ինքն էր ասենք բան, ոնց որ ասած։ Ինքը նախազգուշացնում էր, որ դա է հիմնական։ Իսկ երբ որ 2006 թվին ռեժիսոր Կարեն Գևորքյանը ու ես ու էլի մի քանի օգով ասում էինք ԱԹՍ-ներ ապետ, ինքը գեներալ լինելով նույնիսկ չարձագանքեց, լավ էլի։ Այնքան հեշտ է, երբ որ ծառայությունից դուրս ես գալի, քո սխալները մոռանալով ուրիշների սխալները ասենք բացահայտանել։ Հասկանալի։ 2006-7 թվականներին այն Հայկ Սարգող, բանը ամենագնաց զրահատեխնիկա սարքող ռեժիսորը Կարեն Գևորքյան կարծեմ, մի կլոր սեղանի ժամանակ հայտարարեցինք, որ սուր անհրաժեշտություն կա անօթաչու սարքերի զարգ տալու, ասենք այդ անօթաչու ավիացիայի զարգացնելուն։ Ու ինչ, ոչ մի արձագանք։ Դա խոսում ընդհանրապես մի բանի մասին։ Միշտ ռազմական գերատեսչությունը ցանկացած երկրում, ոչ միայն Հայաստանում, ցանկացած երկրում պահպանողականը, ռուսերեն դրանց ասում են ռետրոգրադ, կոնսերվատորի ռետրոգրադ, այսինքն իրանք հնության մեջ են լրված։ Այն ասացված կա, այնպես շատ սրամիտ գեներալները պատրաստում են նախորդ պատերազմին։ Դա հայկական ասացված կա։ Փորձած թանը, չփորձած մածունի հետ չեն փոխի։ Հասկանում եք, դա է դա, ընդհանրապես։ Ինքը պատասխանատվությունը շատ մեծ է գեներալից հետի, ու մտածում եմ, եթե նախորդ պատերազմում էս յոլայա տարել, հիմա էլ յոլա կտան, իսկ այնի մեկ էլ տեսար չաշխատեց։ Այս հերոն նայելու ունակությունը գեներալների մոտ շատ քիչ է լինում, շատ քիչ, դրա համար էլ ծնվում են թաք ու բիր Նապոլեոններ, թաք ու բիր սովորներ են լինում, թաք ու բիր լինում ասենք Մարշալ Բլյուխեր և այդպես։ Լավ, պարոն Վարդանով, հիմա ինչ ուղերձ հողամարտությունը մեր ժողովրդին, դրսին, միջազգային հանրությանը, ռուսներին, ընդունելով օրենքի նախագիծ, որ համաներում աշխարհում բանակից ազատվածներին ես պատերազմից հետ։ Բանապես ամնիստիան, ինքը ես որպես իրավաբան եմ ասում, էլի ամնիստիան լավ բան է, ինքը ժողովրդը ոնց որ ասած նոր ասենց մի հատ դոզայ է ստանում թե բարիության, թե ներողամտության, ինքը լավ բան է։ Ուղղակի խնդիրը ուրիշ բանի մեջ է, էլի մենք միշտ ասենց փոքր բաների վրա ուշադրություն ենք դարձնում, այն կարևորը չնկատելով։ Այդ մարդիկ, ով որ բանակից փախել են ու համալներում են ստանում, ոնց կնայվի ասենք իրանց նկատմամբ վերաբերմունքը պետության կողմից, որ փոխվի, ոնց կնայվի այն մարդկանց կողմից, ովքեր որ իրենց պարտքը տվել են։ Չգիտեմ, ես կարծում եմ, որ համաներումները շատ դրական արդյունք կարան անեն, բայց եթե քաղաքական ասենք նպատակ չէ ապնդեն, էլի իրանք ուղղակի լինեն ասենք դեմոգրաֆիական խնդիր լուծեն, անվտանգության, օրինակ բազմիցս արդեն 15 տարի է անընդհատ ասում եմ, զենքի ամնիստիա պետք անել։ Այդ նշանակում է տրաֆեի զենքերը, որ մարդկանց մոտ կա, կամ անօրինական զենքերը։ Հեղափոխությունից հետո, եթե իշխան։ Ոչ, ոչ։ Ոստիկանություն է փոքր անում։ Ոչ, ոչ։ Այն օրենքը, որը որ ասում է շատ վաղուց, սովետի ժամանակներից դեռևս այդ օրենքը կա, որ եթե զենքը դու բերում հանձնում ես կամավոր, քրեական պատասխանատվություն չես, դա զենքի ամնիստիա չի, զենքի ամնիստիան ուրիշ բան է։ Զենքի ամնիստիան, երբ որ ես ապրում եմ, ենթադրենք, չգիտեմ, Անգեղակոտ գյուղում, Սիսիանի, կամ Շուրնուխ, ասենք, գյուղում, ունեմ տրաֆեի զենք, ես բերում եմ, տալիս եմ իրան MVD, ինքը տանում էքսպերտիզա է անում, որ դրանով հանցանք չի գործվել ու վերադարձնում է ինձ։ Ու ես այդ զենքով պարտավորություններ եմ ստանձնում ինքնապաշտպանական ֆունկցիաներ կատարել գյուղը պաշտպանելիս։ Թալիշի, երբ որ 16 թվականին թուրքերը
գրավեցին եւ այդ ծեր մարդկանց սպանեցին հոշտանգելով Թալիշում շատ բավականին լուրջ քանակի զենք կար բայց ինքը մի փոքր անգամ չփորձեցին պաշտպանվեն գերադասեցին սեփական ծերերին թողեն թուրքերին քան պաշտպանվեն ինչի համար մի փոքր հույս կար որ կարողա թուրքը չմտնի գյուղ դա մեկ եւ երկրորդը կար մեծ վտանգ պատասխանատվության ենթարկվելու եթե իրենք հանեին պադվալների ծենց զենքերը եւ թուրքերի վրա կրակեին ցանկացած ոստիկանապետ ոնց է ինքնա հաստատվում երբ որ նորանշանակվում գալիս մի հատ բերքա հավաք անում գյուղերով տրաֆեի զենքերը հավաքելու անօրինական զենքը ված բանա միանշանակ բայց ով ասում դա հիմար մտածում է միայն այդ զենքերը հավաքելու ձևով ասենք այդ անօրինական զենքից բրցնենք օրինականացրեք զենքերը տվեք բնակչության ձեռը բնականա հոգեբանական նարկալագիշկի էքսպերտիզա անցնելով որ այս մարդը գիժ ու նարկաման չի այդ զենքն էլ եթե քաղաքացիականը կարծում եք այդ հիմար սովետական մտածումը ձեր ուղեղի մեջ նստած է այդ էշությունը որ ավտոմատ կրակող զենքը պիտի քաղաքացիականի մոտ չլինի ավտոմատ կրակող բանը դետալը հանեք թող գոնը 1-1 կրակող զենք լինի եւ տվեք բնակչությանը մանավանդ սահմանամերձ գյուղերում ինչը կդարձնի այդ գյուղերը սահմանապահ եւ վերջին հարցը պարոն Վարդանով դուք ասում եք մեջբերում եք միշտ այդ հունական ասացվածքը կարծեմ եթե չեմ սխալվում որ վայ պարտված ինչ է թե լատինական այո լատինական մեզ ինչա սպասվում մենք այսպես շարունակես ընկճված հոգեբանության մեջ շարունակելու ենք ապրել։ Երբ որ այդ կելտերը կամ հին տրանսկրիպցիայով կեղտերը հռոմը պաշարելով համաձայնություն տվին պաշարումը հանել եւ այդ ոսկին վեկալեցին, ասելով թուրը գցելով վայ պարտվողներին, եթե հռոմեացին լիներ այն աստիճանի ավանակ, ոնց որ հիմա իմ ազգակիցն է, մենք մեծ հռոմ չենք տեսնի, մենք չենք տեսնի այդ սուպեր պետություն, որը այն վաղթվա բոլոր հայտնի աշխարհի տերը դարավ, իսկ եթե մենք խելացի լինենք, մեծ շանս կա, որ մեզ իջացրել են զրո կետը, զրո կետից ոչ թե ներքև կետանք, այլ կետանք դեպի մեր փայլուն ապագան։ Դրա համար պատմության դասերը սովորել ապետ, ոչ թե ուղակի պատմության դասագրքեր, ասենք, սիրուն նկարահանման համար ֆոն ստեղծել, պոլկեքում շարելով կարդալ եւ սովորել հռոմը ոչնչանալու եզրին չէ ոչնչացված էր բայց ոտիկանքով որտեւ իր քաղաքացին սկսեց զինվոր դառնալ բոլորը հա իդե հռոմում այդ ժամանակ նաեւ դեմոկրատիայի բան այդ գլխավոր կենտրոնները հունաստանի պոլիս այդ քաղաքպետությունները ընտրվելու չէ, ընտրելու իրավունք ուներ մենակ այն մարդը, ով իր պարտքը երկրին տալիս է այս պահին զենքով։ Այս ռազմական դեմոկրատիա է եղել։ Մի քիչ ուշքի գանք, ամենաքիչը ասենք, պարտադրենք, եթե ոչ օրենքով, գոնե ժողովուրդը ընտրողը պարտադրի, որ ցուցակներից հանեն այն մարդկանց ընտրության մասնակիցներին, ովքեր որ բանակում չեն ծառայել։ Է կառավարությունը չի։ Այնինչ կապոնի, եթե ես ընտրողն եմ, կառավարությունը չի ընտրվի, կհամի։ Կառավարությունը իր մեջ շատ այս պահին կառավարող ուժի հետ է, շատ մարդ ունի, ով ծառայել է բանակում։ Շատ մարդ ունի, հավատացեք։ Էդի արդեն ով ասում հիմնական, կարողա դուք նկատի ունեք, ասենք, առաջի շերենգում կայնած դեմքերը թողեթան սերի կարդինալներ դառնան իրենց քաղաքական, ասենք, ուժի մեջ, չէ՞ որ իրենք քաղաքական ուժ են։ Բայց հասարակությունը որ պահանջի դա կանցնի հավատացեք նույնիսկ եթե օրենքի ուժ չունենա ես չեմ հավատում եկի ես չեմ հավատում որ հիմա կլինի բայց ես համոզված եմ որ իմ ժողովուրդը այդ աստիճանի հիմար չի որ թույլ տա իրան գլորեն դեպի անդունդը իսկ անդունդը չգլորվելու համար առաջի հերթին պիտի լինես գրագետ անվտանգության հարցերում
Եթե անվտանգության հարցերում գրագետ ես, շատ բան ես անում, նաև ասենք քո բարեկեցությունը լավացնելու համար։ Դա շատ մեկը մյուսի հետ կապված գործ է։ Միլիտարիզացված երկրները աղքատ չեն լինում։ Շնորհակալություն, Վարդան։ Ես եմ շնորհակալ։